Բարի երեկո բոլորին, կրկին վիտամին ակումբն է Շանթի եթերում, կրկին հրաշալի հանդիսատես արտակարգ հյուրեր, թույլ տվեք ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես մեր հյուրերն են. Դորյան Սխումբը, Գոր Սուջյան և Վագն Գևորգյան պրոդյուսը, ծափարում ենք։ Ձեզ էլ բարի երեկո, ինչպես եք։ Բարի երեկո, լավ։ Լավ, դուք մեզ մոտ հաճախ հյուր եք լինում, բայց այս անգամ եկել եք նորություններով, ինձ համար անձամբ երկար սպասված մի նորություն, որտեվ ես արդեն ձեր արունը խմում էի ամեն օր հարցնելով, բայց դուք արդեն հաստատ գիտեք դրա պատասխանը, խնդրում եմ ինձ էլ ասեք և մարդկանցել ձեր նորությունը։ Նորություն է նա, որ դեկտեմբերի 11-ին հենց ձեզ մոտ Վիտամին Կլաբում տեղի կունենա դիսկի պրեզենտացիան։ Առաջին CD պրեզենտացիան, Դորյանսի, ծափարում ենք։ Ուրա, ես ենց կասեմ։ Կսկսվի ժամը 7-ին, միջոցառումը բաղկացած է երկու մասից, առաջի մասը լինելու է պրեզենտացիան, այսինքն ցուցահանդես փոքր դահլիճում և ժամը 9-ին մեծ դահլիճում համերգային տեսքով։ Եվս մեկ անգամ ասեմ, դեկտեմբերի 11-ին Դորյանսի առաջին ձայնասկավարակի շնորհանդեսը, առաջին մասը Վիտամին ակումբին կից, Վիտամին փաբում, երկրորդ մասը արդեն համերգային դահլիճում, չէ՞։ Շնորհակալություն ձեզ այդ նորության համար։ Ես հավատում եմ, որ այդ օրը արտակարգ ժամանակ են հասկացել այն մարդիկ, ովքեր ներկա են լինելու, որովհետև ես դիսկի պարունակությանը ծանոթ եմ, սպասում եմ ունենամ։ Ապրեք, ապրեք, շնորհակալություն։ Այս էլ ձեզ։ Եվ այստեղ այսօր մեզ մոտ հյուր է Կեմպոյի ֆեդերացիայի նախագահ Էդվարդ Փորեյանը, Աննա Փորեյանը և Կարապետ Ոսկանյանը, երրակի աշխարհի չեմպիոն։ Ծափարում ենք Կեմպոյի ֆեդերացիային։ Էդվարդ ջան, քեզ հետ էլ զրուցենք որպես ֆեդերացիայի նախագահ, դու ինչպես ես։ Շատ մերսի, նորմալ։ Լավ ես, մի քիչ պատմի Կեմպոյից, Կեմպոն ես գիտեմ, որ չինական կարատեի տեսակ է, ճիշտ է։ Այո, Կեմպոն կոպում է և մարմինը և հոգին։ Եվ մարմինը և հոգին, բայց չինական է։ Չինական փիլիսոփայության։ Ես գիտեմ, որ ուղղակի ասում են ամերիկականն էլ կա, բայց չինականը էժանը հետ եք բերել, էլի ասա։ Չինականի բորակովն է, Գարիկ ջան։ Մի քիչ պատմիր Կեմպոյից, անձամբ ես քիչ գիտեմ, բայց գիտեմ, որ շատ մրցույթներ եք մասնակցել, դափնեկիր, երրակի աշխարհի չեմպիոն ունենք այստեղ, մի քիչ պատմիր, դու ունեք դպրոց, ֆեդերացիան ինչով է զբաղվում, ակտիվ ենք, պասիվ ենք, լավ չի վիճակը, դալիճը չի ջերուցվում, բան մի քիչ զբաղ ենք։ Դալիճը դեկտեմբերի 1-ից կջերուցվի արդեն։ Կարը տենց բանա, կներեք, ես չի գիտի։ Մեդալներ եմ տեսնում։ Ուրեմն ասեմ, ֆեդերացիան գործում է 2008 թվականից, բայց միջև հետ մենք էլի գործող խումբ ենք ունեցել, որը ասենք ծերիթելիում է գործում Պիոներ պալատում։ Բայց էլի Կեմպո։ Ահա։ Օքեյ։ Ունենք Կարապետ Ոսկանյան, երրակի աշխարհի չեմպիոն, որը անցած տարի Գարնանը հաղթեց Ադրբեջանի հավաքական թիմի անդամներից մեկին։ Օլայ! Ծափերով, շնորհավորում ենք։ Ռուստամ Հարությունյան, որը երկու քաշային կարգում հաղթեց երկու ադրբեջանցու։ Երկու քաշային կարգում, այսինքն կպար, նիհարար, մյուս օր էլի կպար։ Չէ, Ռուստամ Հարությունյանը, որը հիմա ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Բայց ո՞նց եղավ այդ երկու քաշանը, սարքեցիք ինչ։ Ինքը 55 կիլո էր։ Ահա։ Ո՞նց էր։ Մյուս օրը պալտոյով կպավ։ Չէ։ Չէ, ուղղակի ադրբեջանցին պետքա բեյսբոլի չեմպիոն դառնար, մենք որոշեցինք Ռուստամին փորձենք նրա հետ էլ մրցի, պատվով հաղթանակ, նակաուտով հաղթեց։ Ռուստամ ջան, քեզ էլ ենք ծափարում, քեզ բարի ծառայություն ենք մաղթում։ Եվ ունենք Վահիկ Վարդանյան, որը ամբողջ երկրագնդի մասշտաբով համարվել է անպարտելի չեմպիոն Յունիշին։ Չէ, կպնելու է։ Okay. Կպնելու է, բայց հիմա ինքը իա տարիքայիններում, այսինքն միջև 18 տարեկան, ինքը անպարտելի չեմպիոն է ճարացել ամբողջ երկրագնդում։ Անգամ Բոյբես Պրավիլում իա մենամարտը քաշեց 13 վարկյան։ Բայց ինքն է ուժեղ, թե Լուքենգը։ Լուքենգը։ Նրան էլ են ծափարում։ Դուք արտակարգ սաներ ունեք, այս մեդալներին արժանի եք։ Շատ ապրեք, հպարտանում ենք ձեզ դով արդեն։ Շնորհակալություն։ Իսկ հիմա նոր երեխաներ կարող են գալ ընդունվել ձեզ մոտ, պարապել։ Իհարկե, ընդունելություն կա և մարզիչներ են հրավիրում, միջև հետ չէին հրավիրում ոչ մեկի, փորձում էի զարգացնել մենակով։ Ահա, հիմա քանի ջերուցումը կա արդեն։ Այո, հիմա ջերուցումը կա, հիմա մարզիչները կարանել են, պալտոյով չգան պարապմունքի։ Հասկացա։ Դե ինչ, բարձր ծափարում ենք ձեզ և ձեր ֆեդերացիային, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։
եւ ասում ենք մուլտի վիտամիններին Տիկո եւ Արմու Շնորհակալություն մուլտիներներ եմ արտակում եւ մի անգամից առադառնանք մուլտիներին պատկերացրեք Քիմ Քարդաշյանի հայրը Քիմ Արի մոտ սպասես Մենք երկար տարիներ սպասել ենք այսօրվան, որ ես քեզ համարձակություն գտնեմ, ասեմ, որ դու վերցնովի ես, ես քո պապան չեմ։ Այսօր ինչ ես անեմ կյանքես։ Շարունակվեք եւ պատկերացեք հաջորդ մուլտին ուրեմն հարուստը լոտո առնելուց։ Բարիօր Հայրիկ ջան։ Բարիօր, բարիօր, բարիօր։ Հələ մի հատ ուր այդ լոտոներից մի հատ ջնջենք, տեսնանք ինչ ենք։ Ջնջավին։ Հա, բոլորս։ Ցավը տանում ես 10,000 նոցը չի ջնջում, մի հատ կոպեք դուր էլի։ Հա, կոպեք։ Արտուր։ Եա, ոնց որ դե ավտո եմ շահել, հոպոր ջան։ Հա, ավտո ես շահել։ Հաց ավտան։ Շնորհավորում եմ։ Ապրես, դե այդքանի լոտո դուր։ Շարունակում ենք եւ հաջորդ մուլտին պատկերացրեք գովազդային գործակալությունում։ Բարի օր, ապը։ Բարի օր, ընկեր։ Ընկերուհիս ձեր մոտ այդ կաստինգ այն չէ՞ տանցիապը։ Ինչ որ պիտի գովազդ նկարվի ձեր մոտ, էլի։ Ահա, ախպերս, հա։ Եկել եմ ասեմ, որ տենց բաց տեսարան, այդ անկողնային տեսարան, պաչվեր, տենց մեջքը բաց, դեմը բաց, ապը։ Տենց բաներ չլինի, եղավ։ Լավ, եղավ, ախպերս։ Հայկո Սամո այդ աղջկա վրից հելեք, ապը։ Ապը մեջ։ Շարունակում ենք մեր մուլտիները, պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, ուրեմն Հայաստանցին Ամերիկայից վերադառնալուց Ամերիկայի տամոժնային։ Hello sir. Բարև ձեզ։ Please open your baggage. Հա? Open your baggage. Նմարտ ինչ ա, մենք նորմալ ինչ։ Ավելի շուտ ես հայերեն խոսամ, քան դու անգլերեն։ Խնդրում եմ բացեք ձեր ճամպրուկը։ Խնդրեմ։ Օ, դուք Ամերիկայում Մարիոտում եք մնացել։ Որտեղից իմացաք։ Դե սաղ սրփիշներն ու խալատները Մարիոտ է գրացել, վերադարձա։ Եփա, վերջի մուլտի որ ուզում եք սիրով ներկայացնել, բեմ արտակ ենք հրավիրում Մհերին, Մհեր։ Մհեր։ Իրավիճակ ընտանիքում։ Բարև աղջիկ ջան։ Բարև պապ։ Ժամը քանիսին ես գալի աղջի։ Պապ, երեխեքից մեկի տանը կուրսային ենք անում, որտեվ վաղը քնության ենք պիտի հանձնենք, չէ՞։ Ժամին նայել ես դու։ Հա, մեկն է, բայց դե դաս ենք անում, պապ, պարապում ենք կուրսային, դե գիտես ինչ, պապ։ Հենց սպասի։ Բարև ձեզ։ Բարև։ Հոպար ջան, հասմիկը տուն, նա։ Հա։ Այս լիֆը մոռացել է պարապունքի տեղը։ Շնորհակալություն տղաներին, իսկ այժմ դեպք ընտանիքում, դիմավորեք Մհեր եւ Բոնի։ Բարև։ Եա բարև բալես։ Վայնքո մատից եմ գալիս։ Հա ինչ ասեմ։ Ասացին որ ինձ բանակ չեն տանում։ Քաշես ու բոյես չի երիկում, բայց ես մտածել եմ իշքանեմ։ Տղա ջան, որ բոյես չի երիկում, ի՞նչ ես անելու։ Մազերս մի քիչ կերկարացնեմ։ Բայց քաշը թե չի երիկում։ Մի քիչ եկ երկարացնեմ։ Տղա ջան, չեմ հասկանում, քես ուզում գնաս բանակ։ Ես ուզում եմ հայրենիքի սպարտքը տամ։ Դու լենա ապոյս սպարտքերը դու հետո կմտածենք հայրենիքի սպարտքը տաս թե չէ։ Բայց մարդի մասին չի խոսքը։ Ես ուզում եմ տղամարդ դառնամ։
Ուզում ես գնաս տղամարդ դառնաս, հենա քերուտ կասեմ քեզ նստեղ կտանի 20 րոպեմ տղամարդ կդառնաս։ Համել որ գնաս շորերը տովա լվալու։ Ես կլվամ։ Բամը շորերով ա լվալու։ Էդե։ Որ քրիշը ծակվեց ով է լնելու սարքի։ Մաման կսարքի։ Տղա ջան, մաման քրիշը սարքի են, տորպեդոն փոխի են մաշնի, որ մեկ անի։ Համել որ մաման իմացավ գնալու ես, չի դիմանա։ Մաման չի իմանա։ Ծավը տանը մի տարի չիմացավ, 3 տարի չիմացավ, ընդ է 9 տարի չիմացավ։ Ինչքան կարեմ խափեմ այդ կնկան։ Համել ո՞նց ես 2 տարի առանց սեքս դիմանալու։ Բա ո՞նց է 18 տարի դիմացը։ Բա ո՞ր քերոջդ ինստիտուտում նեղացնեն, ո՞վ է գնալու պաշտպանի։ Թոմի անգամ էլ մարդը գնա պաշտպանի։ Դու գիտես որ բանակում 2 տարի նույն սապոկն են սակնելու։ 2 տարի շատ լավ, ես 4 տարի ա նույն սապոկն եմ ակնում։ Ու առավոտները ժամը 6-ին է զարթնելու։ Հա, բայց ընդ է գոնը քնելու եմ, որ մի հատ է զարթնեմ։ Լավ, ասեն գնացիր, բա փոքր քրոջը տովա տանելու մանկապարտես։ Փոքր քրոջես։ Բայց ես փոքր քուր չունեմ։ Արես հորը հնարավորությունների վրա կասկածում ես։ Համել դու գիտես, որ 2 տարի մեր երեսը չես տնալու։ Բա դրա համար էլ ուզում եմ գնա։ Լավ, ասեն գնացիր, մտար չաստ, ինչ ես ասելու։ Դու կմտնեմ չաստ, կասեմ իմ անունը Վահե, բայց ինձ կարճ կդիմեք։ Կարճ ո՞նց։ Կարճ, կասեմ ասեք կարճ։ Բավար ասելում տղան ես ինչ ես ասելու։ Կասեմ առագիլի։ Դու ապուշ չես, սար ընդ է իմ անունը հանկարծ չտաս։ Գնալուց առաջ էլ մազերդ կկտրես, նոր կգնաս։ Մազերս խեմ կդրում։ Որ ընդ է ավել չանեմ։ Շնորհակալություն տղաներին, իսկ հիմա դիմավորում ենք Չարեն։ Բարև ձեզ։ Մեր կյանքում, մեր իրականության մեջ կան հարցեր, որոնք պատասխաններ չունեն երևի թե, ու մենք չգիտենք ինչի է, որ տենց է։ Օրինակի համար ինչի է, որ ասում են, օրինակ, Դավիթին կբարվես, ասում ես, հա, կբարվեմ ու միշտ չես բարևում։ Ինչի է, որ իսպանական, կոլումբիական կամ մեքսիկական սերիալներին ասում են բրազիլական։ Ինչի է, որ մենք միշտ լսում ենք, որ ժողովրդի ձեռը փող չկա։ Դուք տեսել եք շաուրմայանոցի ու սուպերմարկետների հերթերը։ Ինչի՞ է, որ ամենաշատ քրոջ ու աղբոր երեխեք ունեն պաշտոնյաները։ Ինչի՞ է, որ ցերեկը քնելուց հետո անպայման ուզում ես իմանաս քանի ժամ ես քնել։ Ինչի՞ է, որ մեկից պարտքով փող ես ուզում չի տալիս, ասում ես, ես քծիպ մեռնում, հա։ Իսկ որ տալիս է, ասում ես, դե լավ է, իր համար ինչ փողեր, որ չտա։ Ինչի՞ է, որ շատ տաքսիստներ ունեն երկիրը ոտի հանելու թույն տարբերակներ։ Ինչի՞ է, որ մեզ ավելի շատ ուրախացնում է Սոնա Շահագելյանի խոսացածը, քան երգածը։ Եվ վերջում, ինչի՞ է, որ ամբողջ աշխարհում տղա աղջիկ հարաբերությունների մեջ գոյություն ունի 3 փուլ, իսկ մեզ մոտ 4 փուլ։ Աշխարհում սենց է, աղջիկը սկզբում դառնում ընկերուհիդ, հետո նշանածդ, հետո կինդ։ Մեր մոտ սենց է, աղջիկը դառնում ընկերուհիդ, հետո նշանածդ, հետո կինդ, հետո կնիկդ։ Շնորհակալություն, Չարեն, ձեզ համար։ Շնորհակալություն Կարենին, հաջորդ իրավիճակը պատկերացրեք կարատեի դասընթացներ։ Բարև սենսեյ։ Ողջույն տղաս։ Սենսեյ, ես ուզում եմ պարապեմ, որ դոշերս լցվի։
Ուզում ես դոշերը լցվի գնա պլաստիկ քիրուրգի մոտ։ Բայց ուզում եմ որ իմ դոշերը քոնը մալ լցվի։ Ուզում ես անգամ իմ պլաստիկ քիրուրգի մոտ։ Ինչ ես ուզում։ Ես սենսե ես ուզում եմ կարատե պարապեմ։ Տղա ջան, ինձ հետ չես կարող պարապել, քանի որ ես արդեն ծեր եմ եւ ես վայելում եմ իմ կյանքի վերջին օրերը գնա ուրիշի մոտ։ Բայց ես ամեն ամիս 1000 դոլար կտամ։ Ուրեմն ես ձեր հետ բանում ես սենց։ Այսինքն Ու սկսում ես։ Այսինքն ես սկսում ամեն ինչ, հասկացա՞ր, գնացինք։ Սենսե ես ոչ կարամ 15 հոգու ծեծեմ ու ոչ ոք ինձ ոչ մի բան չանի։ Դրա համար դու պետք է պարապես քրտնաջան 25 տարի, հետո գնաս դառնաս падգամավոր։ Սենսե իսկ դուք ձեր հակառակորդներին հեշտ եք հաղթում։ Իհարկե։ Ես իմ հակառակորդներին հակրել եմ նաև փակաչկերով։ Ոնց։ Փակի աչքերդ։ Փշախ։ Հասկանում ես, մեկ-մեկ մուտիտը օգնում է կարատեի մեջ։ Սենսեյ, ինձ դանակով հնարքներ կսովորեցնես։ Դանակով հնարքներ։ Իհարկե կսովորեցնեմ։ Պատկերացու ինչ որ մի հատ կազյոլ հարցակվել է քեզ վրա եւ խփում է քեզ դանակով։ Խփի փոշկիս։ Հա։ Խփի։ Հա։ Խփի։ Հա։ Սենսեյ, բայց ես դեմ խփում դու ուրիշ տեղ եք բլոկ դնում։ Հենց այդ ինքը կմտածի եսով այս անասունը ուրիշ տեղ է բլոկ դնում, այդ ընթացքում դանակը կբեկել ես կտաս գլխի։ Հոգեկան հավասարակշռությունն է կարևոր։ Հոգեկան հավասարակշռությունը։ Սենսեյ, բայց ի՞նչ հակահնարք սովորեցնես։ Հակահնարք։ Այո։ Խղճի ինձ։ Ալավ թո։ Մորսեր չդիզում։ Կեմպոյի տղեկը նստած է, այստեղ նաթուրի խայտարը կսան։ Ալա։ Մասը դստվատ։ Ալավ թո, թո։ Թող։ Վախեցար այդ բառից։ Այո, հաճախ բառերն ավելի ուժեղ են քան հարվածները, հասկանում ես տղաս։ Սենսեյ, բայց մարտարվեստի գրքում գրածա որ պետք է բոբիկ պարապենք։ Իս մարտարվեստի գրքում գրած չի որ զալը պետք է ջերուցվի։ Սենսեյ, ես դաշտում որ մի հատ աղջկա 6 հոգով ծեցեն, ես ինչ անեմ։ Այդ աղջիկը քեզ ցանոթ է։ Դե ովշի չէ։ Հազար տարի պետքա քեզի անդար գլուխը դնում ես շարը տակապեր։ Գալու են խազեն, մազեն, պիսկեն, միսկեն։ Հանգիստ ապրելիք ու համար։ Սենսեյ, դուք լուրջ հակառակորդների եք հաղթել։ Դուք ինչ որ գաղտնիք ունելա։ Կասեք ձեր գաղտնիքը։ Տղա ջան, ես սենսեյ, ո՞նց կարող եմ ասել քեզ իմ գաղտնիքը, երկե չեմ ասի։ Լավ էլի ասա սենսեյ։ Չեմ ասի։ Սենսեյ։ Ես սենսեյ, ո՞նց կարող եմ ասել իմ գաղտնիքը, դեմ թույլ տեղնես քեզ չեմ ասի իմ գաղտնիքը։ Բայց ես 1000 դոլար եմ տալիս։ Ես քեզ կասեմ իմ գաղտնիքը։ Ես գիշերները տաքսեմ անում։ Չասես ոչ մեկի։ Սենսեյ։ Հա։ Իսկ ինչ դժվար հնար կսովորեցնես։ Դժվար հնար։ Ուրեմն լսի, ամեն մարդ ունի իր թույլ տեղը։ Իմը ձեռնա։ Ու ո՞տես։ Ահ, սի մախ, հալա։ Վաղվանից պարապում ենք սալերում։ Մաքրոթ է դրա համար։ Ոչ, ընդ է արենդի փող չեն ուզում։ Իսկ հիմա միասին։ Միացնում եմ երաշտությունը եւ մենք մեդիտացիա ենք անում, գնացինք։ Ինչի՞ չես երգում։ Սպարտա դրա որ երգեմ։ Առաջի դասը երգեցողությունն է, գնացինք։ Շո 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 շի շի շո շո ֆա։ Տեմբրը ցածրա, ֆաշես երգում։ Ֆաշես երգում։ Վերջին հերթն եմ սովորացնում տղաս, ես բոլոր իմ սաներին սովորացնում եմ սա, ես քեզ կարող եմ սովորացնել թռնել։ Ո՞նց ես ես կարող եմ թռնել։ Երկի կարող ես թռնել, նայ, տես։ Տեսնում ես այս 1000 դրամը։ Այո։ Մի հատ թռին ձեզ սիգարետ բերածից։ Գնա։ Դա էս հավա։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ուշադրություն Fastnet-ում գործում են նոր ակցիաներ մինչև դեկտեմբերի 31-ը։ Ներկայացրու 10 օգտագործված Fastnet-ի քարտ եւ ստացիր 1-ը նվեր, ինչպես նաեւ զանգարիր արտերկիր առանց PIN-ի եւ օպերատորի միջամտության ստանալով բոնուս 1000 դրամ։ Նորություններին եւ ակցիաներին տեղեկանալու համար զանգարեք 54 73 20 հեռախոսահամարով։ Շնորհակալություն։
Շարունակում ենք մեր ելույթը եւ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ՝ տարբեր արարողությունների, տարբեր հանդիսությունների կազմակերպության գրասենյակում։ Ասեք թող ներս գա։ Բարև պինգվին։ Բայց ինչի պինգվին։ Ի՞նչ կապ ունի վիրավորանքը մնում է վիրավորանք։ Դու գիտեք, որ մեր գործակալությունը զբաղվում է տարբեր ուրախ եւ տխուր առիթների կազմակերպմամբ, ճիշտ է։ Հա գիտեմ, ճտեմ աշխատում։ Հա ես եմ ձեզ գործի ընդունել։ Հա դու ես ընդունել, դեմ։ Բայց հիմա շատ դժգոհ եմ, ինչպես նաեւ հաճախորդները շատ դժգոհ են ձեզանից։ Ինչ է բալայեր որը։ Վերջերս գյուղերից մեկում պետք է տարանդես կազմակերպեիք։ Կազմակերպեցինք։ Բայց ինչի՞ է վերջում շտապակնություն եկել։ Դե ես ինչ իմանամ, որ այդ դեզը վառում էի մեջը երկու հոգի լկսվում էին։ Լավ, իսկ քաղաքում, որ պետք է գլամուր տարանդես կազմակերպեիք, կազմակերպե՞լ եք։ Չեն գլամուր տրենդեժը կազմակերպել է։ Ու ի՞նչն էր դրա գլամուրը։ Ես փոճուր բանտիկով շնիկներ եմ վառել, վրից թռել են։ Լավ, իսկ քանի օր առաջ պետք է կազմակերպեիք թաղման արարողություն։ Կազմակերպա, բախվեր ջան։ Ինչ է թաղման ժամանակ գոռացել հլը սաղը ծրվեք։ Ախպեր, այդ մարտիկը ինձ վատ է, ինձ տխուր են, ասի մի բան անեմ ծրվեն, ընկեր։ Ոնչ է վերջում ծաղկե պսակը հետևանց շպրտել։ Որ իմանանք մյուսով աղբեր, անակ ընկալ չլնի։ Աբեր անակ ընկալից վատ բան չկա իմ օրև։ Լա, վերջերս ձեզ ասել ենք, որ կազմակերպեք հարսանիք, որը նորմալ կազմակերպել եք, բան չունեմ ասելու։ Բատ է նմես ընգերջերն։ Ոնչ եք մյուս օրը այդ աղջիկը տանեցիք հետ գնացել իր կարմիր խնձորին։ Ախպեր, դի մեր հետ կապ չունենք, ես այդ աղջիկը շատ մոտիկ եմ, շատ։ Ու իր բոլոր կարմիր խնձորներին եղել եմ։ Այդ հարսանիկին պետք է վարդի թերթիկներ ցանեիք։ Ցանել եմ։ Բա ուրա։ Կաճի գարնանը։ Մի հատ տղա ձեզ պատվիրել էր, որ իրա սիրած աղջիկա պատուհանի տակ մոմերով գրեիք ես քեզ սիրում եմ։ Աղբեր ջան, արել եմ շատ սիրուն ձևերով, շատ գոհ եմ։ Բայց այդ տղեն ինչի՞ է դժգոհ։ Որտե՞վ այդ աղջիկը իմացավ ես եմ արել, խփտնվավ վրես։ Լավ, մենք սենց պատվեր ունենք, հա, փոքրիկ բեմադրություն պիտի լիներ, որ տղեն աղջիկը այդ քայլում էր, դուք պիտի մոտենայիք աղջկանից պայուսակը գողանայիք, տղեն հարցակվեր ձեզ վրա, դուք ծեծեիք տղային, ու այդ տղեն իբր հերոսանար ու ձեզ դրա համար $100 վճարեր։ Հա, հիշում եմ, փորձել արեցինք բան։ Հա։ Դե աղբեր ջան, ինքը իր ուզած աղջիկը այդ քայլում էր, ոնց որ պայմանավորվել էին։ Հարցակվա աղբեր ջան, սումկեն խլի։ Իսկ մեջ ավելի շատ փող կա թռա։ Նա հետո։ Հետո այդ տղուն, որ ասի պիտի ծեծեմ բան, մյուս օր առանձին բռնենք ծեծինք։ Լավ, իսկ ծնունդներից մեկի ժամանակ ինչի՞ է տորթի մեջից մազ դուրս եկել։ Ասել են, թե տորթից անակ ընկալ դուրս գա։ Իսկ մարտի 8-ին մեր հաճախորդներից մեկը ցանկացել էր, որպեսզի կնոջը անակ ընկալ մատուցենք։ Ինչի՞ դրանից հետո իրանք վաժանվեցին։ Աղբեր ջան, ես ինչ իմանամ, որ ես մարտը գործից 10 րոպե շուտ գա, ու հենց այն պահին, որ կնգան անակ ընկալ եմ անում։ Ամեն ինչ պարզ է,
դուք հեռացված եք։ Ախպեր ուրաշի պինգվին վիրավորվար։ Չէ, դուք ուղղակի լավ չեք աշխատել։ Հաստատ պինգվինի չես վիրավորվել։ Հաստատ։ Պինգվինը նորմալ է։ Նորմալ է։ Դե գնացի պինգվին։ Իսկ հիմա բեմ եմ հրավիրում վիտամինի տղաներին, վիտամինակում եկեք բեմ, և Կեմպոյի ֆեդերացիայի նախագահ Էդվարդին, Էդվարդյան հրավիրում եմ քեզ բեմ, այս տեղով եկեք. Ել դեմ, որ դու անակնկալ ունես։ Այ ունենք անակնկալ, որպես համար առաջի հումորային ծրագիր, ինչպես մենք ենք հաղթում, համարվում ենք ամբողջ աշխարհում համար առաջի ֆեդերացիան, հենց էլ դուք համար առաջինն եք, և արգևատրում ենք ձեզ առաջի տեղի մեդալներով։ Շնորհակալություն, ես սկզբից նկատեցի մեդալները, միաց շարվեք։ Իսկ հիմա մենք բոլորս ասում ենք շնորհակալություն, շնորհակալություն, ընկեր Էդվարդ։ Իսկ ես գավաթը։ Իսկ ես գավաթը։ Սա իրոք գնաց ինչ-որ խանութից, սա իրոք նվաճացա, ու էլի սիրով համար առաջի հումորային ակումբին։ Շնորհակալություն, շատ, շատ շնորհակալություն Էդվարդ։ Անխափան եթեր։ Շնորհակալություն։ Ձեզ էլ ցանկանում ենք նորանոր հաղթանակներ, ծափարություններ Կեմպոյի ֆեդերացիային։ Շնորհակալություն, իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեր շաբաթին։